Բարև ձեզ, սարգելի հերոսդատիտողներ։ Հայորդիներ հաղորդաշարի այսօրվա հաղորդում նվիրված է Հայոց ազատամարտի անվանի գործիչներից Խանասորի Վարդանին, Սարգիս Մեհրաբյանին։ Մեր հաղորդման հյուրերն են պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Ներսիսյանը և պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Համլետ Գևորգյանը։ Բարի գալուստ, սարգելի բարեկամներ, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Այժմ դիտենք փոքրիկ ակնարկ նվիրված Խանասորի Վարդանի կյանքին և գործունեությանը և շարունակենք մեր հաղորդումը։ Ազգային ազատագրական պայքարի նշանավոր գործիչ Խանասորի Վարդանը, Սարգիս Մեհրաբյանը, ծնվել է 1870 թվականին Արցախի Ասկերանի շրջանի Ծաղկաշատ գյուղում։ Ծառայել է ռուսական բանակում, 1890 թվականից գործել է ատրպատականում, զինատար խմբերով հաճախ անցել վասպուրական։ 1894 թվականին Նիկոլ Դումանի հետ մասնակցել է Դերիկի վանքի կռվին։ 1895 թվականի մայիսից գործել է Վանում։ 1896 թվականի գարնանը ղեկավարել Շատախի ինքնապաշտպանությունը։ 1897 թվականին եղել է Խանասորի արշավանքի ընդհանուր հրամանատար։ 1901-5 թվականներին աշխատել է Բաքվի նավթաօրերում։ 1905-6 թվականներին հայ-թաթարական կռիվների ժամանակ ղեկավարել է Արցախի ինքնապաշտպանությունը։ 1908-ից 14 թվականներին գործել է Իզմիրի շրջանում։ 1915 թվականի սկզբին եղել է կամավորական 5-րդ գնդի հրամանատար։ 1915 թվականի գարնանը Արարատյան գնդի հրամանատարն էր և որպես ռուսական բանակի առաջապահ օգնության հասել վասպուրականի հայությանը։ 1917-ից 18 թվականներին անդամակցել է Բաքվի Հայոց ազգային խորհրդին, մահացել է 1943 թվականի հունվարի 2-ին, թաղված է Երևանի քաղաքային գերեզմանատանը, ծննդավայրում գործում է տուն-թանգարան։ Պարոն Ներսյան, Խանասորի Վարդանը կամ Սարգիս Մեհրաբյանը մեր ֆիդայական շարժման 5 գործիչներից է, 5 ֆիդայիներից է։ Եվ նա պաստորեն իր անցած մարտական ուղում կամ ապրած կյանքի ընթացքում ոչ միայն իր ունեցած դերակատարմամբ մարտի դաշտում իսկապես հերոսացավ, իր կարևոր դերակատարություն ունեցավ, այլև կյանքում համեստ պարկեշտ գործիչ էր, համեստ կյանքով էր ապրում և կարելի համոզված ասել, որ մինչև վերջ իր համեստությամբ հարգանք վայելեց, սեր վայելեց բոլորի կողմից և արժանի մնաց հերոսի այդ կոչմանը։ Համաձայն եմ ձեր հետ, որ Խանասորի Վարդանը, որը նաև մտել է երկերի մեջ, որպես հերոս, համեստ մարդ էր, անփառատենչ մարդ էր, բայց գիտեք ինչ կա, երբեմն մարդկանց ճակատագրերը, հերոսների ճակատագրերը, ուրեմն թեպետ նրանց, անկախ նրանց համեստությունից, նրանց դարձնում են ուրեմն ավելի հայտնի, քան ասենք տվյալ իրավիճակում նրանք, ովքեր որ ասենք թե ինչ-որ մի գործողության բուն հեղինակներն են, բայց դեպքերի բերումով նրանք չեն իրենց ուրեմն հղացած այդ գաղափարի իրականացնողը եղել և դա անցել է Խանասորի Վարդանի նման մարդկանց։ Այնուամենայնիվ պատմության մեջ, իհարկե համաձայն լինելով դրա ասացի, պատմության մեջ մնում է Վարդանի անունը։ Կարողացա, որ ես համապատրաստի ձեր հարցի պատասխանեցի, չգիտեմ, կարողացա միտքս հասկացնել, թե ոչ Խանասորի Վարդանը իսկապես եղել է համեստ, բայց ասենք հենց Խանասորի Վարդան, որ ասում ենք, դա նշանակում է, որ նա Խանասորի հերոսներից էր, ավելին նա Խանասորի… Խանասորին առանձին կանդրադառնա, պարոն Ներսյան։ Խանասորի, ուրեմն այդ հայդուկային հարձակողական ձեռնարկի հրամանատարներից էր, իսկ որ նա իսկապես եղել է համեստ, բայց նաև քաջ, իր համեստության համար նաև քաջ և 19-րդ դարի 90-ական թվերի առաջին կեսից արդեն հայտնի էր հայդուկային շատ գործողություններով, նախ նա մարտական խմբեր էր տեղափոխում դեպի Վան, ուրեմն Պարսկաստանից, Սալմաստ գավառից, որ դաշնակցությունը ուներ հատուկ կոմիտե, այստեղից նա գնում գալիս էր, այտենց համեստ հայդուկեր նա մինչև Խանասորը։ Պարոն Գևորգյան, իհարկե Խանասորի Վարդան, բայց մինչև Խանասորը Սարգիս Մեհրաբյանը,
1895 թվականից վանում է գործը, 96-ին շատախի ինքնապաշտպանության ղեկավարներից էր կամ ղեկավարը։ Այդ դրվագը մեր հայրենակիցներին խնդրում եմ ներկայացրեք։ Այո, մինչև Խանասոր պիտի նկատել, որ մեր ազատագրական պայքարի գործիչներից է ոչ ոք, այդքան էլ հայտնի չէր, որովհետև դեռևս ազատագրական պայքարի հիմնական գործողությունները չէին ծավալվել։ Բայց Սուլտան Համիդի տիրապետության շրջանում, երբ նա հայկական հարցը հայերին ոչնչացնելու բնաջնջելու միջոցով դարձրեց իր Օսմանյան կայսրության պետական քաղաքականությունը, արդեն մեր այն կուսակցությունները, որոնք կոչված էին առաջնորդելու մեր ժողովրդի ազատագրական պայքարը, տվյալ պատմական ժամանակահատվածում պարզել, որ նրանց մարտավարությունը, նրանց գործունեության հիմնական խնդիրը պետք է լիներ արևմտահայության ինքնապաշտպանության կազմակերպումը։ Ահա ինքնապաշտպանության արևմտահայ կազմակերպիչներից մեկն էլ եղել է հենց Վարդան Մեհրաբյանը, որը ուրեմն դաշնակցության վրեժ ատրպատականի կենտրոնական կոմիտեի հանձնարարությամբ մի փոքրիկ խմբով պիտի մեկներ հայոց զորգավար, այնուհետև շատախ, ռշտունիկ, գավաշ և մոքս, որպեսզի հիմներ կուսակցական կառույցներ, դաշնակցության կառույցներ, դաշնակցական կառույցներ, որոնք պետք է որ կազմակերպեին և ղեկավարեին այդ շրջաների հայ բնակչության ինքնապաշտպանությունը։ Ահա երբ սկսվեց շատախի, գավաշի, մոքսի հայ բնակչության կոտորածը, Սուլտան Համիդի այդ քաղաքականության շնորհիվ նաև ջարդերի ալիքը տարածվեց նաև այդ շրջաներում, այդ ժամանակահատվածում Վարդան Մեհրաբյանը մի փոքր խմբով տարբեր թվեր կան այդ մասին, 10 հոգի, 12 հոգի գտնվում էր ուրեմն շատախ գավառում։ Պիտի ասել, որ շատախը այն եզակի շրջաներից էր, որը շնորհիվ ինքնապաշտպանության կազմակերպած ինքնապաշտպանության փրկվեց անխուսափելի կոտորածից։ Շատախի բնակչության հիմնական մասը կենտրոնված էր Թաղ և Փեսան դաշտ, ահա այդ գյուղերում։ Վարդան Մեհրաբյանը մասնակցել է Փեսան դաշտ գյուղի ինքնապաշտպանությանը և միակ խումբն է եղել, որը զինված է եղել բացառապես Մոսին հրացաներով։ Եվ Վարդանի ղեկավարած այն ժամանակվա լավագույն զինատեսակներ իր արժանին ներդրումն է ունեցել շատախի ինքնապաշտպանության կազմակերպման գործում։ Փեսան դաշտում նրա կիրառած մարտավարության շնորհիվ կարելի է ասել, որ փրկվեց ահա այդ գյուղում կենտրոնացված հայ բնակչությունը, եւ որովհետեւ այդ գյուղում այդ ժամանակ հանգրվանել էին հարակից տարբեր մերձակայ շրջաների հայ գյուղերի բնակիչները, նա կարողացավ շատ թուրքերից, քրդերից թաքուն գիշերով այդ բնակչությանը տեղափոխել դեպի Արտոս։ Երբ լույսը բացվելու պես թուրքերն ու քրդերը անցնում են հարձակման, նրանք զարմանքով տեսնում են, որ գյուղում ոչ մի բնակից չի մնացել։ Հետագայում Փեսան դաշտից նրանք նորից վերադառնում են և բնակություն են հաստատում դարձյալ իրենց բնորորանում։ Եվ պիտի ասել, որ այդ շրջանում ինչ-որս որ Վարդան Մեհրաբյանի ծառայությունը զգալի էր, մանավանդ այն կառույցները, որ շնորի Վարդան Մեհրաբյանի և նրա զինակիցների հիմնվեցին, ուրեմն Մոքսում, Ռշտունիկում և Շատախում, նրանք հետագայում 1915 թվականի իրենց վճռորոշ դերակատարություն ունեցան ինքնապաշտպանության ժամանակ։ Պարոն Ներսյան, այժմ ասենք գլխավոր հարցերից մեկին, Խանասորի արշավանքին, Վարդանը այդ արշավանքի ընդհանուր հրամանատարն էր և հենց նրա Խանասորի Վարդան այդ պատվանունը արժանացավ հենց արշավանքից հետո։ Վերջապես, ինչ էր դա Խանասորի արշավանքը, ինչ էր իրենից ներկայացնում։ Դե գիտեք, Խանասորի արշավանքը շատ է գրվել, կամ ասվել, խոսվել դրա մասին, բայց ընդհանուր գծերով հակիրճ։ Այո, ես քիչ առաջ որ շեշտեցի, որ երբեմն համեստ լինելով ճակատագրի թե դեպքերի բերումով, ուրեմն նրանք են դառնում առաջի դեմքը, ինչ որ մի իրադարձության, դա այս վերաբերում է Խանասորի արշավանքին, որովհետև դա Խանասորի արշավանքի գաղափարը դա պատկանում էր մեր ազատագրական պայքարի մեծագույն դեմքերից Նիկոլ Դումանին, Նիկողայոս ուրեմն Տերովանսյանին, Վարդանի համագյուղացու, հա, որը ասենք ինքը այդ գաղափարը ներկայացրեց դաշնակցության բյուրո, նպատակը ո՞րն էր 1896 թվականի Վանի մեծ դեպքի է Թուլիսյան Մեկշապատյա
ինքնապաշտպանությունից, հետո երբ որ բանակցություններ գնաց այդ ինքնապաշտպանության ղեկավար երեք կուսակցությունների ներկայացուցիչների, ղեկավար դեմքերի Կրտիչ Ավետիսյանի, Պետոյի, Ալեքսանդր Պետրոսյանի դաշնակցության ներկայացուցիչ եմ եւ Հնչակյան Մարտիկի Մարտիրոս Սարուխանյանի հետ նրանք խառնել էին, թուրքերը խառնել էին, ուրեմն ռուսական Բիտլիսի հյուպատոսին, որ եթե դուք հեռանաք Պարսկաստանից, մենք կվանի բնակչությանը, մենք քենի պատժիչ վիճառողական գործողություններ խանաթել արշավանքը, ասեմ, մենք վանի բնակչությանը ձեռք չենք տա եւ մոտ տարբեր տվյալներով մոտավորապես 1200-ից 1500 զինված երիտասարդներ էս երեքի գլխավորությամբ շարժվեցին դեպի Պարսկաստան, բայց պարսկաթուրքական սահմանագլխին Սուր Բարդուղիմեոս վանքի Չուխ գետու կի ու Կարահիսար լեռանմոտ սրանք մազրիկ կոչված ցեղի կողմից շրջափակվեցին եւ գրեթե ամբողջությամբ ոչնչացվեցին, ոչնչացվեցին նաեւ այս քաղաքական ղեկավարները, նաեւ այդ Ավետիսյանը, Պետոն, մյուսը եւ դրանից հետո ումանը ներկայացրեց բյուրո մի ծրագիր, որ նախ այս մազրիկ ցեղը ոչնչացնի, որովհետեւ այս Շարաֆ Բեկը այս մազրիկ ցեղի ուրեմն ցեղապետը ինքը նստած էր հենց այդ պարսկաթուրքական սահմանագլխին, այդ Արաու լեռան ստորոտին եւ արգելքել ծառանում դեպի երկիր Արևմտյան Հայաստան, Զենքերի, այո, եւ բնականաբար նաեւ այդ ծրագիրը ուներ մեկ այլ նպատակ, որ ոչ միայն այդ վրեժ դուցել էս խմբից, այլ նաեւ դրանով մեծ տերությունների ուշադրությունը սևեռել հայկական հարցի վրա։ Ցավոք սրտի բյուրոն ուրեմն ուշացումով համաձայնվեց այդ գաղափարին, բայց ուրեմն Սալմաստում տարաձայնություններ կային այդ առումով, ասենք Վազգենը դեմ էր, հայտնի Վազգեն Տերոյանը Արգությանը դեմ էր եւ հետո այստեղ եկավ մի գործիչ Հարություն Շահրիկյանը, որը ընդհանրապես հերոյ էր ֆիդայական շարժումը։ Ինչ է, բոլոր դեպքերում արշավանքը տեղի ունեցավ։ Եվ արշավանքը տեղի ունեցավ, բայց ցավոք սրտի, եմ ասում ինչի համար, որովհետև եթե Նիկոլ Դումանը դառնար այդ արշավախմբի ղեկավար, ես կարծում եմ դա ավելի կազմակերպված կներ եւ հուլիսի 25-ին 24-ի լույս 25-ի գիշերը 1857 տվի այդ խումբը Պարսկաստանի Սալմաստ գավառից գաղտորեն շարժվելով Վարշացավ Արաու լեռան գագաթը եւ դրա հրամանատարներից մեկը Վարդանն էր, մյուսը Իշխաններ, իսկ Նիկոլ Դումանին, որը այդ գաղափարի հեղինակն էր, ընդամենը հիսնապետի պաշտոն տվեցին։ Խումբը 270 մոտավորապես 5 հոգի էր, սրանք արշալույսին Արաու լեռան ուրեմն գագաթից հարձակվեցին այդ ուրեմն Շարաֆ Բեկի այդ մազրիկ ցեղի վրա, կոտորեցին Նիկոլի հրամանով մենակ կանանց ու երեխաներին ձեռք չտվեցին, կոտորեցին ու հետ նահանջեցին, Շարաֆը փախավ, չկարողացան գցել ծուղակը եւ այստեղ ես կարծեմ կանացի հակոս պատմական ճշմարտությունը, այո, պատմական ճշմարտությունը թույլ է տալիս ասելու, որ ասենք մարտավարական սխալ տեղի ունեցավ, որի արդյունքում մեր ֆիդայիներն էլ զոհեր գրեցին եւ այդտեղ ավելի փայլուն իրեն դրսեւորեց Դումանը, այստեղ բայց Վարդանը ինքն էր հրամանատարը Իշխանի հետ, այսինքն հարձակումը եղավ ծրագրի համաձայն, բայց նահանջը եղավ քաոսային։ Եվ այստեղից Վարդանը մտավ երկերի մեջ, ի վերջո այս մազրիկ խումբը շարքից հիմնականում դուրս եկավ, թեպետ Շարաֆը փախավ եւ նպաստեց, որ մեր ֆիտայական խմբերը անարգել կգնան, վասպուրական զենքեր տանեն, հետ գան եւ այլ, այսինքն ծրագիրը այս առումով վրեժխնդրական առումով պետք է գնահատենք, մենք խանասորի արշավանքը պետք է գնահատենք վրեժխնդրական առումով, որովհետեւ ի վերջո կատարվեց մեր հայ երիտասարդության ծաղիկը, որ զոհվեց, դրա վրեժը լուծվեց եւ այստեղ կարեւորը որ վրեժը Վարդանը ունեցավ իր կարևոր դերակատարությունը։ Պարոն Գևորգյան, նաև 1905-6 թվականներին հայ-թաթարական կռիվների ժամանակ Վարդանը եղավ իր ծննդավայր Արցախի ինքնապաշտպանական ուժերի ղեկավարը։ Այո։ Եվ նույնպես կարևոր դերակատարություն ունեցավ նշալ տարիներին Արցախ աշխարհը այդ թաթարական հարձակումներից, խշդրջություններից պաշտպանելու եւ հակահարված տալու կազմակերպման գործում։ Ու հայտնի փաստ է, որ 1905 թվականին հենց ցարիզմի թույլտվությամբ Կովկասյան թուրք թաթարները զանգվածային կոտորածներ սանձազերծեցին հայաբնակ գրեթե բոլոր վայրերում։ Կովկասայության միակ փրկությունը դա կազմակերպած ինքնապաշտպանությունն էր։ Եվ
վտանգված շրջաների մեկնեցին մեր ազատագրական պայքարի բոլոր անցած բոլոր նշանավոր հայդուկները, մարտական գործիչները, բացառությամբ Անդրանիկի, որը գտնվում էր Բուլղարիայում, և Գևորգ Չաուշի, որը Սասունում էր, մնացած բոլոր հայդուկները, բոլոր գործիչները ազատագրական պայքարի, զինվորական, քաղաքական եւ այլն գտնվում էին մարտադաշտում, բոլոր վտանգները պետք է մեկնել հետ Արցախ։ Եվ գիտեք ինչ, Վարդանին Արցախի ինքնապաշտպանության ինքնապաշտպանական ուժերի հրամանատարության ղեկը հանձնարարել է հենց Նիկոլ Դումա, նրա խորհրդով է, նրա նշանակել։ Այո, բայց նրանք ամբողջ կյանքում գրեթե հակոտնյա դիրքերում են եղել, և Վարդանը սկզբնական շրջանում այնտեղ այ խանասորի արշավանքը երբ կազմակերպեց, դա ազատական պայքարի մեջ նոր մարտավարություն էր, հարձակողական բնույթի, որի գլխավոր ջատագովը հենց Նիկոլ Դուման էր։ Վարդանը մեկ այլ սկզբունք է տավանում, նրա նշանակել էին Արցախի ինքնապաշտպանական ուժերի հրամանատար, բայց նա նման մարտավարություն չէր կիրառում, ի տարբերություն Դումանի, որը հենց առաջի օրվանից ծրագրել էր անցնել հարձակողական գործողությունների։ Վարդանը ավելի պասիվ ինքնապաշտպանական բնույթ էր նրա մարտավարությունը, և Վարդանը շատ լավ իմանալով, որ ազերի թուրք զինված հրոսակախմբերի գլխավոր թիրախը լինելու է Շուշին, նա իր հրամանատարական կենտրոնավայրը հենց ընտրել էր Շուշին, և երկու անգամ 5 թվականի սեպտեմբերին և նոյեմբերին թուրք զինված հրոսակախմբերը հարձակում են գործում Շուշիի վրա։ Պիտի ասել, որ Վարդանը բավականին հմտորեն է կազմակերպում Շուշիի ինքնապաշտպանությունը, և ոչ միայն Շուշիի, այլ Արցախի, բովանդակ Արցախի ինքնապաշտպանության կազմակերպման գործում անշուշտ Վարդանի որպես ընդհանուր հրամանատարի դերակատարությունը անժխտելի է։ Վարդանը ճիշտ է մեղ բնավորություն ուներ, բայց այնուամենայնիվ ամենավճռական պահին նայել, ինչպես որ Նիկոլ Դումանն էր, արդեն դիմեց ավելի կտրուկ միջոցների հարձակողական գործողությունների։ Եվ 1.5 տարի տևածող ահա այդ կռիվներում արցախահայությունը փայլուն քննություն է բռնում։ Այդ պատմության բոլոր ժամանակահատվածներում արցախահայությունը, եթե զենք վերցեց, վերջ նրան հաղթել չի լինում։ Ահա 5-6 թվականի պատմական այդ նշանավոր իրադարձությունները այդ իմասացի ամենավառ վկայություններից մեկն է։ Վարդանի գլխավորությամբ արցախահայությունը փայլուն քննություն է բռնում, և այդ մարտերում հերոսացան բազմաթիվ նշանավոր հայրենիներ, որոնցից մեկը համազասպը, մետագայում 3-րդ կամավորական զորախմբի հրամանատարը, նաև իր մարտական մկրտությունը ստացել է հենց Արցախում, հենց Վարդան Մեհրաբյանի հրամանատարությամբ։ Այնպես որ այս առումով Վարդան Մեհրաբյանի, խանասորի Վարդանի, արդեն խանասորի Վարդանի, նրա գործնեության մեջ Արցախի ինքնապաշտպանության ղեկավարումը դա կարևորագույն էջ էր, որը նաև նպաստեց մեր կովկասահայության ինքնապաշտպանության կազմակերպմանը, որը փրկարար նշանակություն ունեցավ բովանդակ կովկասահայության համար։ Պարոն Ներսյան, հետակատարիներին արդեն առաջնամասնային պատերազմ նկատի ունեմ, Վարդանը կարևոր դերակատարություն ունեցավ նաև կամավորական շարժման ընթացքում, կամավորական գնդի հրամանատար էր, ապա 15 թվականի կարծեմ կեսերից հետ Միացյալ Արարածյան գնդի, որի մեջ 3 թե 4 կամավորական գնդեր էին մտնում, ընդհանուր հրամանատարն էր, նաև այդ տեսանկյունից իր վճարոշ դերը խաղաց։ Ընդհանրապես մեր ֆիդայական շարժման հայտնի դեմքերը, ԽԲԱՊԵՏ-ները կամավորական շարժման շրջանում առաջ կարծես զինվորագրվեցին, դարձան կանոնավոր զինվորականներ, արդեն ջոկատների ֆիդայական շարժում հրամանատարներ, իսկ ինքը Վարդանը այդ առումով արդեն փայլուն քննություն էր բռնել, և երբ որ արդեն 1914 թվականի աշնանը նոյեմբերին ռուսները թուրքերի հետ մտան պատերազմի մեջ, դա մինչև այդ պատերազմը արդեն սկսվել էր կամավորական շարժումը, թեպետ որ այն կուսակցությունը, որի անդամներից էր և հայտնի անդամներից խանասորի Վարդանը, Երզրումի 8-րդ ընդհանուր ժողովում որոշում էր կայացրել, որ մնա չեզոք, բայց այդ չեզոքությունը խախտեցին ռուսները, ռուսական ախրանքան, որովհետև նրանց ձեռնը տու էր, որպեսզի հայերը կամավորական ջոկատներով մասնակցեին թուրքերի դեմ կռիվներին։ Իհարկե մեզ են զրատում, որտեղ թուրքի դեմ էր կռիվը, մերոնք էլ մտածում էին, որ իսկ այդ կամավորները մտածում էին, որ
Rusă, rusii comis turcii, turcii are mici în Hayastan, aveli concret grame, orele harțe. Păi da, orele harțe ce au, da, eu am misneri harțe. Vartane, linelov, ureme, hingerurt, cam auracan, cum arta chiera, maratare, ureme, e unul alov, iscapes, că n-a ateli anțial, Artena, canior, haitne vor ca în camera ca în tașna ca în urmă veți cum ar tac nervi, nu ți mena kishani cum ar tac hajor tari stex veți. Urmă, vartane, scăzbiți ingerul camera ca cum ar tac era manata nervi, bați tu tașna ca în biron, rusa asta ni convocația. Razmakan hrabana Vartan հերինակությունը Եվ նրան նշանակեցին, որոշեցին ուրեմն այդ կամավորական կարգադրիչ մարմինի հետ համաձայնությամբ հայոց ազգային բյուրոն համաձայնեցնելով ռուսական վերին մարմինների հետ, որոշեցին ստեղծել այդ բոլոր կամավորական գումարտակները միավորել մեկ ընդհանուրի մեջ, որի դեպքում արդեն մոտ 5000-ի կհասներ, էլի, եթե հաշվում է։ Դա արդեն առելի մեծ թիվ է, 5000 մարդի։ Եվ նրան նշանակեցին Արարատյան Zoragândi, iar pe grimen joca ta scala, hrămana ta. În cazul lui Tina Arten joca, ci. Te arten, te așume, cum arme, cum arme, pe set ca lui Numa, Miki Chavez, Pacas. Bați, vorbesc, arătea Zoragândi, hrămana ta. Vartane, ce care a țap, irderi meci, bet nel, voroș, arumă, vartane, arăcineri, ce vor hasaf. Van, Vani Haiciană, Imicialul, Aracin Hariasne. Et bolor, gorțo, guțiunele, na, ne care agrele, ir cușeru, vor în cartem, taser cu teter, rof, țera, ghid, bă, bă, vene, na, asta ne-a scăzut. Dar acum, dragă, e vet, bolor, bă, am asta, nu am ghite, ca este mișat, care vor bancă, vor na, și peste bața, e cum, rusacan, asenc, ca caruțiune. Pangheur, chiar n-ai sor, șat, hosveț, Խանասորի Վարդանի զուգահեռ, նաև Նիկոլ Դումանի մասին, երկուսներ նույն գյուղից են, Արցախ աշխարի, Ղշլախ կամ Ծաղկաշատ, ինչպես ներկա այս անվանումն է, նույն համագյուղացի են, գյուղում երկուսը թանգարանն է կա, Արցախ ինքնապաշտպանության մասին ասեցի, կարևորեցիք դա, եւ համոզված ենք բոլորս, որ հենց նրանց Նիկոլ Դումանի եւ Խանասորի Վարդանի ժառանգները հետագա սերունդը մեր օրերում էլ Արցախյան ազատամարտում, իրենց այդ նախնիների հենց Պատգամին հավատարիմ շարունակում են պայքարել Նիկոլ Դումանը եւ Վարդանը հակոտնյա բնավորություն ունեցող մարդիկ են եղել։ Վարդանը ինչքան մեղ համբերատար բնավորություն է ունեցել, Դումանը շատ խիստ, կտրուկ, պահանջկոտ, խստապահանջ զինվորական է եղել, հրամանատար է եղել, անկ երկուսն էլ մեր առաջին հնագույն Ֆիդայիներ, կարելի է այդպես անվանել, ազատագրական պայքարի առաջին մարտական գործիչներ են եղել։ Սկզբնական շրջանում առաջին սերուն միաժամանակ գործել են միասին, ուրեմն Դերիկա վանքում հանգրվանած առաջին ֆիդայիներն են, որտեղ նաև եղել են ամենակավանդերի պարոն Գևորքյան եւ նրանից հետո նրանք բազմաթիվ օրինակ Խանասորի արշավանքի ժամանակ տարբեր տեսակետներ են ունեցել, բայց դա չխանգարեց, որպեսզի Դումանը նրան հենց նրան առաջարկեր Արցախի ինքնապաշտպանության հրամանատար։ Նա ճիշտ է Վարդանի հետ որոշակի հակասության մեջ եղել, բայց գնահատել է Վարդանին որպես կարող, հեղինակավոր, ուրեմն գործիչ։ Եվ ես կուզեի մի բան ասել, երբ նրան նշանակում են Արարատյան զորախմբի հրամանատար, նա հակառակորդներից մեկը, որ չէր ուզում, հենց դրոն է եղել։ Ինչի՞, որովհետև նա Դումանի աշակերտներ եւ նրան շատ լավ ծանոթ էր, որ իր մեծ ուսուցիչ Դումանի հակառակորդն եղել է Վարդանը։ Եվ այդ պատճառով էլ նա չէր ուզում, որ Վարդանը լինի, ուզում էր Անդրանիկը լիներ ավելի շատ։ Բայց նրանց այդ հակոտնյա բնավորությունը կեցվածքը դա որևէ թշնամական տար իր մեջ չի պարունակում։ Նրանք երկուսն էլ մեր ազատագրական պայքարի նվիրյալներ են եղել, այո, երկուսն էլ հավասարապես նվիրված են եղել մեր հայ ժողովրդի ազգային ազատագրական պայքարին եւ իրենց արժանի ներդրումն ունեն։ Մեկը տարբեր ձևով, մեկը մյուս, Դումանը միշտ հարցակողական բնույթի մարտավարության կողմնակից էր ճշտամուն ճախճախելին իր որջում, Վարդանը մեկ այլ մարտավարության կողմնակից էր, բայց երկուսն էլ
իրենց արժանի ներդրումն ունեն մեր ազգային ազատագրական պայքարում եւ արժանիորեն նրանք, ինչպես պարոն Ներսիսյանն ասեց, նրանց մասին երկեր կան եւ ավելի լավ կլինի, որ այդ երկերը շատ ավելի այսօր տարածված բնույթ ունենան, տարածում ունենան, որպեսզի մեր սերունդը, երիտասարդ սերունդը իմանա, որ մենք այսպիսի գործիչներ ենք ունենալ, թե չէ մենք կրապաշների նման մեր երկու հերոսի անունից բացի ուրիշ բան չգիտենք։ Դե համոզված ենք, որ այդ երկերը իհարկե դաստամյակների դարի շարունակ կմնան։ Հարգելի բարեկամներ, եւս մեկ անգամ շնորհակալություն հաղորդման մասնակցելու ձեր պատրաստակամության եւ մեր հայրենակիցների Խանասորի Վարդանի անցած մարտական ուղու նրա հայրենասեր կերպարի ներկայացման ու գնահատման համար։ Հաղորդում ավարտեմ Խանասորի արշավանքի նախորդին Վարդանի հետեւյալ խոսքերով. Ցույց տանք մեր հասարակության թերահավատ մասին, որ ընդունակ ենք հեղափոխական թեև անհավասար կռիվը հաջողությամբ առաջ տանելու։ Ցույց տանք ամբողջ աշխարհին, որ հայն էլ գիտի կռվել ազատության համար։ Հարգելի հեռուստատիտողներ, հայորդին հրաղորդաշարը այսօրվա հաղորդումը նվիրված էր հայոց ազգային ազատագրական պայքարի նշանավոր գործիչներից Խանասորի Վարդանին։ Առայժմ այսքանը, ճանաչենք հայորդիներին։